Սիրելի հայրենակիցներ, դուք շատ լավ գիտեք, թե Նիկոլը որքան է ատում հայ ժողովրդին, յուրաքանչյուր ներկայացուցչի հայ ժողովրդի, անկախ բնակության եւ ծննդյան վայրից։ Իհարկե, Նիկոլի համար հասկանալի պատճառներով, Արցախի հաղթանակի պատճառով նաև կրկնակի ատում է արցախահայերին։ Որ փախածներով չփորձեք ասել, որ Եւ չեմ ասում, որ արցախցիները փախել են, ես ասում եմ, որ Ղարաբաղի այսպես կոչված էլիտան է փախել։ Այստեղ ակնհայտ երևում է, թե ինչպես է ինքը ստում, ինքը փախած է անվանել ոչ թե էլիտային, այլ ողջ մի ժողովրդի, բայց նույնիսկ էլիտայի մասին։ Եթե ինքը նկատի ունի իշխանավորներին որպես էլիտա, ապա նրանք Բաքվի բանտում են, արդեն տարիներ շարունակ խոշտանգվում են եւ դատապարտված են։ Նախագահներից երկուսը, յուրաքանչյուրը 20 տարի ժամկետով, մեկը ցմահ ազատազրկման, Արցախի պաշտպանության բանակի ղեկավարությունը ցմահ ազատազրկումների է դատապարտվել, օրենսդիր իշխանության ղեկավարը ցմահ ազատազրկման է դատապարտվել, գործադիր իշխանության ղեկավարը 20 տարի ազատազրկման է դատապարտվել։ Իսկ մեր ազգի էլիտայի լավագույն հատվածին հանձնեցիք հողին ձեր դավադիր պատերազմով։ Մի մասին արցախյան հողին, մի մասին Հայաստանի։